Սա զրպարտություն է, սա հեշուրանք է։ Նման բան չկա։ Իմ կողմից վկայակոչած Սահմանության 66-րդ հոդվածի և քրեական դատավարության օրենսգրքի 18-րդ հոդվածի համաձայն, անձը, որը կասկածվում կամ մեղադրվում է որևէ հանցանքի մեջ, համարվում է անմեղ, քանի դեռ քրեական դատավարության նախատեսված կարգով առկա չէ նրա մեղքը ապացուցող գործողություն, մասնավորապես որպես հետևանք օրինական ուժի մեջ մտած դատավճիռ։ Ստացվում է, որ Գարիկ Սարգսյանը, չգիտեմ որտեղից վերցրել է որ, և հանրությանը մատուցում է, որ պարոն Գրիգորյանը ընդունել է իր մեղքը, նման բան գոյություն չունի։ Ավելին, նշված քրեական գործը կարճվել է, նշված քրեական գործով օրինական ուժի մեջ մտած լինելու հիմքով այլևս կան փաստեր, որոնք չեն կարող կիրառվել և մանիպուլացվել, մասնավորապես քրեական գործով վարույթը կարճվել է և ուղղակիորեն արձանագրված է, որ մեղքի ընդունում չի եղել պարոն Գրիգորյանի կողմից։ Ես իմ կողմից ասած հոդվածները, որպես իրավանորմեր, ուզում եմ որպեսի որոշ մարդկանց շրջանակ սերտի, մտաբերի և լավ պահի, որովհետև մի օր կարող է դա իրենց պետ գալ և իրենց փաստաբանները փորձելու են այդ հոդվածները կիրառել իշա իրենց, այսինքն անմեղության կանխավարկած։ Ձեր հետաքրքրելու դատավարական առումով մենք պատրաստվում ենք հայց զրպարտության հիմքով, որպեսզի դիմենք դատարան Գարիկ Սարգսյանի դեմ, որովհետև իր կողմից հնչել են գնահատականներ, մտքեր, մոտեցումներ, որոնք իրականության հետ որևէ աղերս չունեն։ Շարունակելով, Գարիկ Սարգսյանը կարելի ասել, որ գերազանցում է ինքն իրեն, ասելով, որ համայնքի ղեկավարը գտել է, որ սոցիալ կենցաղային և այլ տողով կարելի է մի մեծ դպրոցի շենք համայնքային դարձնել, այնուհետև աճուրդի միջոցով վաճառել իր վարորդին։ Դե պարզ է, աղջկա աննով է, բայց համայնքի ղեկավարինն է։ Սա մի քիչ նմանվում է հայտնի պատմությանը, Աբրահամը ծնեց Իսահակին, Իսահակը ծնեց Հակոբին, Հակոբը ծնեց Հուդային և նրա եղբայրներին, ու ոչ մի ժամանակագրություն, այսինքն հանրությունը ստացվում է, որ կարող է և հասկանալ, որ հին դպրոցի շենքը մեկ օրում անցավ համայնքին, հաջորդ օրը համայնքը աճուրդով օտարեց մեկ այլ անձնավորության, իսկ դրանից մի քանի օր հետո գնեց Հասմիկ Գրիգորյանը։ Սա ես կասեի, որ պարզ մանիպուլատիվ հնարք է իր կողմից բանեցրած, որովհետև այստեղ կա հստակ ժամանակագրություն։ Տեսեք, իրականում գույքը որպես սեփականություն համայնքին անցել է 2002 թվականին, 2002 թվականը։ Այսինքն, այդ գույքը, որը ըստ համայնքում եղած տվյալների իրականում տիրազուրկ էր, այն չէր էլ կարող չանցնել համայնքին 1997 թվականի կառավարության թիվ 51 որոշմամբ։ Այստեղ շատ կարևոր մի հանգամանք կա, դրա վերաբերյալ անգամ իր դիրքորոշումն է հայտնել կառավարման մարմինը, մասնավորապես շեշտելով, որ գույքը պետական համայնքում ներգրաված չէ որպես պետության միջոց։ Ստացվում է, որ եթե համայնքի ղեկավարը գույքը չսեփականացներ համայնքի անունով, հետագայում նրան կարող էին մեղադրել անգործության մեջ և ասեին, այ, ինչի 2020 թվականն է, մինչ օրս այդ գույքը որտեղ է գտնվում։ Հակառակից մենք ուրիշ խնդրի առաջ կանեինք։ Մինչդեռ 2002 թվականին համայնքի սեփականություն հանդիսացող գույքը որպես սեփականություն արդեն իսկ տիրապետման, օգտագործման և տնօրինման իրավունքով անցել է համայնքին։ Հետագայում ես խնդրում եմ ուշադրություն դարձնեք հետևյալի վրա. 2007 թվականին աճուրդով, որի հիմքում դրված է ուղղակիորեն ավականու որոշումը, այսինքն առանց ավականու որոշմամբ չէր կարող լինել աճուրդ։
2007 թվական այն գնել է մի համագյուղացի անձնավորություն։ Հետագայում 2014 թվականին օտարվել է երրորդ անձի Հասմիկ Գրիգորյանին։ Մինչդեռ Գարիկ Գրիգորյանը այնպես է ներկայացնում, որ այս ամբողջ գործընթացը եղել է մի օրում եւ ավելացնում է, դե պարզ է, աղջկա անունով է Իրենն է։ Լավ, ո՞ն է ձեզ Գարիկ Սարգսյանի Մարսպետի նպատակը, ինչ նպատակ է նա հետապնդում, եւ որպեսզի տեսակիր ներկայացնենք, ասենք ինչ է լինել իր վերջը։ Ինչպես ես նշեցի, այո, ինչպես ես նշեցի արդեն 2018 թվականից համայնքի ղեկավար պարոն Գրիգորյանի գործողությունների եւ գործառույթների վերաբերյալ լայնամասշտաբ ստուգումներ սկսեցին համապատասխան մարմիններից, ստուգումներ եւ ուսումնասիրություններ։ Գրիգորյանը նշանակվել է դեռ նախնի իշխանությունների օրը։ Մինչ 2008 թվականը նա եղել է որպես համայնքի ղեկավար եւ այս պահին էլ կա։ Հա, հետո էլ էի կմնացել որպես համայնքի ղեկավար։ Ես կասեմ, այո, 2018 թվականից առաջ եւ այժմ նա համայնքի ղեկավար է, չօգտագործելով ձեր կողմից ներկայացված բառը։ Եվ խնդիրը նրանում է, որ ինչպես նշեցի արդեն, դուք այո, ճիշտ եք նկատում, ինչի համար է, միգուցե այդ հարցը եթե առիթ լինի, ուղեկ պարոն Գարիկ Սարգսյանին, սակայն ոչ թե տպավորությունը, ոչ թե կարծիքը, այլ հստակ առարկայորեն մի բանին է ուղված, որպեսզի գտնեն ֆինանսական չարաշահումներ եւ համապատասխան գործընթացներ սկսեն, ինչը իրենց չի հաջողվել։ Որպեսզի ազատվեն նախնին կադրերից։ Միգուցե դա է։ Չգիտեմ ինչից ազատվեն։ Միգուցե ինքը ազատվելու շատ ուրիշ հարցեր կա, բայց կոնկրետ դեպքում ազատվելու որևէ խնդիր չէր կարող դրվածներ օրակարգում։ Համայնքի ղեկավարի աշխատանքից։ Ինչպես։ Համայնքը գոհ է ղեկավարի աշխատանքից։ Նայեք, ես դժգոհության վերաբերյալ փաստ չունեմ, ինչը նշանակում է, որպես իրավաբան չեմ կարող ձեր հարցին պատասխանել, սակայն դժգոհության վերաբերյալ որևէ փաստ առարկայական ես չունեմ, ինչը նշանակում է հակառակը, այո, որ գոհ է համայնքը։ Հակառակ պարագայում մենք այլ արձագանքներ կունենայինք։ Ներերություն շարունակելով ես ուզում եմ ավարտեմ միտքը եւ ամփոփեմ հետեւյալի վրա։ Մենք չենք տեսել, իրավաբանները կհաստատեն, որ եթե մարդը մտադրություն ունի գույք այս կամ այն կերպով կամ եղանակով ձեռք բերել 2002 թվականից սկսած սպասի միջև 2014 թվականը, այսինքն 12 տարի, պատկերացնու եք 12 տարի մարդ սպասի, երբ այդ գույքը պետք է անվանափոխի իր անունով կամ իր աղջկա անունով, ինչպես ինքն է ասում։ Սա չկա։ Մենք քաղաքացիական օրենսգրքում ունենք 306-րդ հոդված, առաջի երկրորդ կետերով, որտեղ կերծ եւ շինծու գործարքներով փաստաբանները դատարաններ են դիմում, վիճարկելով այս կամ այն գործարքը եւ գրեթե չկա մի դեպք, որովհետեւ ժամանակագրությունը այստեղ շատ կարեւոր է, որտեղ մարդիկ վկայակոչեն 12 տարվա ժամկետ, այսինքն այնտեղ ժամկետը կարող լինի մի ամիս, երկու ամիս, համբերեն, այդ ինչքան համբերեն, կը պատկերացրեք, մեր վրա օրինակ չբերենք, սակայն պրակտիկ, եթե մարդը փորձում է գույք վերցնել ինչ-որ մեկի անունով, նա չի սպասի 12 տարի, այսինքն սա սուտ է եւ հերժրանք։ Իրականում եղել է օրինական գործարք, իրականում օրինական գործարքներ ունեն իրենց տրամաբանական շարունակությունները։ Պետության գործառույթների մեջ մտնում է ապահովել այդ գործարքների օրինականությունը։ Այսինքն, եթե հետագայում էլ վաճառքներ լինեն, պետությունը նույնպես այդ վաճառքների օրինականությունը ընդունում է համապատասխան նոտարական կարգով վավերացված պայմանագրերի եւ գրանցման կադաստրային։ Այսինքն, մենք այս հարցում, այս մասով մեզ համար ակնհայտ է, որ խնդիր չկա եւ չի էլ կարող լինել։ Այստեղ պայմանագիր կապել տերմինը օգտագործվում, ես կասեմ, որ պայմանագիր կապել տերմինը ընդհանրապես չկա, կա պայմանագիր կնքել, միգուցե Գարիկ Սարգսյանը կապել բառի հետ կապված սա նկատի ուներ, բայց իրականում պայմանագիրը կնքում են։ Եվ շատ կարևոր մի հարցի վերաբերյալ եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել, մասնավորապես ինք ներկայացնում է, որ այդ վարձակալությամբ հանձնված գույքում իբրև թե այնտեղ կարատեի խմբակ է գործել, արդարացված է այդ ծախսը, բայց մեզ համար ավելի կարևոր է, որպեսզի այդ գույքը հետ վերադարձվի պետությանը։ Իդեպ, այստեղ ասեմ, իմ կողմից արդեն վկայակոչված քրեական գործում ուղղակիորեն որ նշվել է քննիչի կողմից, որ այդ մասով հանցակազմ չկա, քանի որ եղել է իրական պայմանագիր վարձակալության, իրական պարապմունքներ են ընտեր եղել, իրական երեխաներ են մասնակցել, իրական կրթություն է ստացել սպորտային, եւ այստեղ
իբրև թե կարատեի խմբակ, նախ կարատեի չի, այդը խմբակ եղե, այնտեղ եղել ամբշամարտի խմբակ եւ միջև հիմա էլ գործում է այդ խմբակը։ Ես ամփոփելով ուղակի կուզեմ հասկանում եմ ձեր ժամանակի սղությունը, ես ընդհանրապես ուզում եմ ասել, որ հետեւյալը, որ գույքը, որը ինքնակատիվն է, որ պետք է վերադարձվի պետությանը, պետությունից երբեք չի էլ գողացվել։ Եվս մեկ անգամ շեշտում եմ Գարիկ Սարգսյանին, որ պետությունից որևէ գույք չի գողացվել։ Եվ եւս մեկ անգամ գործընթացը օրինական լինելու հիմքով չի կարող այն հետ վերցվել, որովհետեւ առնվազն անտրամաբանական կլինի օրինական գործընթացները կասկածի տակ դնել։ Իսկ եթե իրենց կարծիքով կարող են գույքը հետ վերցնել, թող փորձեն իրավական ճանապարհով փորձեր անեն այդ գույքի վերաբերյալ։ Ավելացնեմ նաև, որ իմ կողմից արդեն նշվեց, որ պետական գույքի կառավարման կոմիտեի գրությամբ հաստատվել է, որ գույքը եղել է ոչ պետական բալանսում նստած, ինչը նշանակում է, որ պետք է ուղղակիորեն համայնքի ղեկավարի կողմից կիրառվեր 1957 թվականի կառավարության թիվ 51 որոշումը։ Իսկ ինչ վերաբերվում է այս ամբողջին, սա իմ վստահորդը գնահատում է որպես քաղաքական հետապնդման դասական օրինակ, որի հիմքում փորձ է արվում դնել քրեայիրավական տարեր։ Ուստի այս մասով ցանկանում եմ ասել, որ Աֆշար համայնքի, Աֆշար համայնքապետարանում կատարված բոլոր գործողությունները բխել եւ բխում են բացառապես օրենքների պահանջներից, ինչը ապացուցել եւ հիմնավորվել է դեռևս 2018 թվականի իրենց անանուն դիմումներով, երբ որ եկել միջև վերջ ուսումնասիրել են։ Իսկ ինչ վերաբերում է պարոն Գրիգորյան անձին, ընդհանրապես քշեշտեմ, որ նա որևէ կուսակցության չի պատկանում, չի եղել կուսակցության մեջ, սակայն որքանով որ ես գիտեմ, մեծագույն հարգանքով է վերաբերվում բոլոր այն կուսակցություններին, որոնք դրսևորում են ազգային քաղաքական օրակարգով հայանպաստ գործողություններ են իրականացնում, ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունից դուրս։